Նորից բարո։ Ո՞նց ես մեր։ Դեռ մեղացած ես։ Մեր ես միջով մենք չեմ ներում, որ քեզ ու մամայդ կասկածեցի այդ գողության մեջ։ Կներես մեր, ես համոզված եմ, որ ոչ դու, ոչ էլ մամատ նման մա չէ կան։ Ուղղակի թուղթը շատ կարևոր է մեր համար։ Հարի, մորոնանք ես պատմություն ու… Հայկ, արի էլ երբեք չկրվենք, հա։ Արի խոստանք իրար, որ էլ չենք կրվի։ Հա մեր, ես էլ եմ Երվանյանում, որ մենք խրովում ենք իրարից։ Մենք պիտի փորձենք իրար հասկանալ, Հայկ, ինչ էլ որ լինի։ Ռուբեն, ի՞նչ նորություն կա խաղի ընկերոջից հետ։ Նորություն չկա, այսինքն զանգեցի, խոսեցի, հետ ասեց, որ ըստ երևույթին այդ հեռախոսը չեն ապրագործում, անջատած են։ Ոչինչ, ուշ թե շուտ կմիանցնի, թող ինքը շարունակի մանգալ։ Գոնե վրա մի կասկածի։ Եթե նա մի բան որոշեց, ամեն անպայման արդյունքի կհասնի։ Քեզ ինչ բան էի ուզում ասել, բան։ Երեք մեր պահակից մի բան պարզեցի, որը մտածելու տեղի կա տալիս։ Ինչի մասին է խոսքը։ Ինուրը, երբ իմ մեյլին Զարայի համակարգչից նկարներ են եկել, հետո Մոնիկան ա եղել ստուդիայում, Զարայի մոտ։ Բայց Մոնիկան էլ ստուդիայում ինչ էր անում։ Այնց հետ եմ ուզում պարզել, Վահան։ Հնարավոր է, որ ուղղակի եկել էր ընկերուհուն տեսակցելու, բայց ես շեշտել եմ, վերջին մի քանի ամսում նա ստուդիա չէր եկել, Վահան եկել է այն նույն օրը, որ նկարները ինձ են ուղարկել։ Չէ, Ռուբեն, ինքը չեմ կարծում, որ նկարների հետ ինչ-որ կապ կունենա։ Ես չեմ ասում, որ ունի, բայց նրա հետ խոսելա պետք է։ Հիմա ոչ մեկին անվերապահորեն վստահել չի կարելի։ Բան ճիշտ կլինի, որ դու անձամբ խոսես Մոնիկայի հետ։ Դու կարող ես նրան համոզել, որ ճիշտ ասի։ Հնարավոր է, որ քեզ հետ անկեղծանա։ Լավ, Ռուբեն, կխոսեմ։ Հա, Մարի շոկ։ Հեսա արդեն այսօր վաղը կլիպիս նկարահանումները կվերջացնենք։ Մաքսը սա հարցերը միանգամից լուծեց։ Լավ, Մաշ, ես քեզ հետո կզանգեմ։ Դավայ, բակա։ Մաքս։ Ասում ես, ո՞նց ես։ Շատ լավ, քոշնոլի։ Ես քեզ դեռ մերսի չեմ ասել, չէ՞ կլիպի համար։ Ես որ չեմ հիշում, այդպես բան ասած լինես։ Մերսի։ Այդքան բան։ Էլ ինչ էիր ուզում։ Էջ, որ մի բաժակ կոֆե դնեիր, այդքանից է գող կլինա։ Դու պրոբլեմ չունես։ Իմիջայլոց։ Ես քեզ մետ կարող որ բան պետք է ասեմ։ Ես քանի օրը այդ ռեստորան կա, դու ընդե պետք է երկես։ Ով, ես։ Բայլո, կարող է ես։ Մաքս, ես ռեստորաններում չեմ երկում։ Այդ հասարակ ռեստորան չի։ Մաքս, դու երևի չգիտես, բայց դա ինձ մոտ պրինցիպի հարցը։ Ուզում ա ես փողի կարիք ունենամ, ուզում ա սոված մնամ, մեկը։ Ես ոչ մի տեսակի ռեստորաններում երբեք չեմ երկի։ Մի անգամ էլ եմ ասում, Լույզիկ, այդ մակարդակով տեղա ու մակարդակով մարդկանց համար, լավ տղիկի, ես ատենց եմ ասում, որ քո համար հասկանալի լինի, ու դու ընդեղ պիտի երկես, ու այդ արդեն որոշված եմ։ Բայց ինչ ես ստիպում։ Ես չեմ ստիպում, ու եթե մի քիչ ֆայմ ունենաս, կհասկանաս, որ պետք չի ինձ մերժել։ Ախր Մաքս, եթե դու որոշել ես ինքդ ինձ ռասկրուտ կանես, ուրեմն առաջինը դու պետքա չթողես, որ ես տենց տեղերում երկեմ։ Ախր դա մեծ մինուս է, բից կթողի իմ հետագա կարիերայի վրա։ Հիմա ինձ լսի, Լույզիկ, եթե ես քեզ մի բան եմ ասում, ճիշտ կլինի, որ դու ինձ չհակաճառես։ Ես քո համար ամեն ինչ անում ու անելու եմ, ու եթե ուզում ես, որ մեր համագործակցությունը շարունակվի, ուրեմն մի հակաճառի ինձ, առավել ևս, որ ես քեզանից անհնարին բան չեմ պահանջում։ Հասկացանք իրար։
Դե հիմա գնա ու կոֆե դիր։ Ձեզ մի երկու րոպե կարելի է։ Ցավոք սրտի աշտապում։ Ես ձեզանից շատ ժամանակ չեմ խլի։ Կարևոր բան ունեմ ասելու։ Իսկապես ոչ մի րոպե ժամանակ չունեմ։ Հարցազրույցի եմ։ Մեկ ուրիշ անգամ։ Խոսքը Անդոյի մասին է, որ մի քանի օր առաջ ինքնասպան է եղել։ Իսկ դուք ո՞վ եք։ Ինձ 5 րոպե ժամանակ տվեք, ես ամեն ինչ կբացատրեմ։ Լավ, եկեք ինձ։ Շատ վատ։ Տավջոն, դու պտի պատմես սամանիչ նենց ոնց հեղելա։ Մենք ազայոնից չկարասենք ոչ մի նորմոլ բան իմանանք։ Տարեք ինձ ստիպել են։ Ստիպել են, որ ես այդ իդեմ ծուսնուկ տամ։ Ստիպել են, թե համոզել են դավ։ Արսենի եղբայրն ես։ Հա։ Արսենը հիմա փախած է։ Ու դա կապված է Անդոյի ինքնասպանության հետ։ Կարո՞ղ ես ավելի կոնկրետ բացատրել, թե Արսենը Անդոյի ինքնասպանության հետ ի՞նչ կապ ունի։ Ինքնասպանության հետ կապ չունի։ Ուղղակի Արսենը որոշ բաներ գիտի սպանությունների մասին, որի պատճառով էլ ստիպված է թաքնվել։ Ումից է թաքնվում։ Նրա կյանքի վտանգ է սպառնում։ Հա, սպառնում են։ Ասում են, որ կսպանեն, եթե նա խոսա։ Դրա համար էլ որոշել դիմի ձեր օգնությանը։ Բայց ես ինչո՞ւ կարող եմ նրան օգտակար լինել։ Արսենը որոշել է ձեզ պատմի ամեն ինչ, ինչը կապված է Անդոյի ինքնասպանության հետ, և ոչ միայն։ Նա ասում է, որ այդ մարդը, որ իրան ստիպել է աշխատել նրա համար, որոշել է ոչնչացնել Ադունցների և Շահամյանների ողջ ընտանիքը։ Արսենը գիտի այդ մարդու անունը։ Եթե հնարավորություն տաք, նա դա կանի ուղի եթերում։ Մենք մտածում ենք, որ ուղի եթերում նրան բացահայտելուց հետո նա փախուստի կդիմի կամ նրան կբռնեն։ Ես կարող եմ Արսենի հետ խոսել, գոնե հեռախոսով։ Հիմա կզանգեմ։ Արսեն, ես եմ։ Ռուբեն Դալաքյանն ուզում է հետ խոսել։ Ալո։ Արդեն վերջացրեցիր գործը։ Չէ, ուղղակի ասեցի գամ քեզ տեսնեմ։ Ժաննան մոտը չի եկել։ Չէ, ինչի՞։ Իմ մոտ էր եկել։ Քո մոտ ինչի էր եկել։
Մենակ չասես, որ պարտկերից ու վարկերից էր խոսում։ Հա, Մոնիկ, պաստորեն գիտեիր։ Ոյ, Ժաննա, Ժաննա, ոնց մտքով ես չանցավ զգուշացն էին, որ հանկարծ նման բան չաներ։ Ու ես նոր եմ հասկանում, թե ինչ խառնակիչ բնավորության քուր ունես։ Հիրասասները հիմարությունը հասկանում ես։ Ես քաղաքում ամեն երրորդը վարկ ունի վզին։ Չեմ հասկանում, ինչ կա դրանից պրոբլեմ սարքելու։ Ժաննային պատճառ պետք չի պրոբլեմ սարքելու համար։ Կարա անկապ տեղնել պրոբլեմ սարքի։ Ինչ որ հանցածել է։ Ես մենակ մի բան եմ ուզում, որ ես ամենից մեր հարաբերությունները չփչանամ։ Թեգին դա երբեք չի լինի։ Ես ոչ մեկին թույլ չեմ տա։ Դա է կարևորը։ Հետին պայմանն է Ռուբեն։ Ես կասեմ ամեն ինչ։ Կտամ այդ մարդու անունը։ Մենակ եթե դու կարողանաս, եթե դուրս գաս։ Լավ, Արսեն, ես կանեմ հնարավոր ամեն բան, որ ուղիղ միացումով գնա իմ ու քո հարցազրույցը։ Չէ, ինձ 100%-ով գարանտիա պետք։ Եթե ես հաստատ համոզված չեղա, որ ուղիղ եթերը չեմ գա։ Լավ, ես քեզ խոսք եմ տալիս, որ կլինի ուղիղ եթեր։ Մենակ դու ասա, երբ եւ որտեղ քեզ մոտենամ։ Շատ են խմել, ինչքան։ Լավ, թող խաղա։ Հա, բայց աչքներս վրեն պահեք, եթե համը հանի, ինձ զանգեք։ Լավ, ես ներքևում։ Լավ, ջան։ Ես մենակ ես եկել։ Բայ դու նուրա։ Հաո, լսի մորացելի։ Էդոն քո տեղը պտի նստեր, լսի ոնց էի մորացել։ Պետք չէ ամեն ինչ որ ես բարդ։